Հայաստանի 71 համայնքների բյուջեներին հատկացվող ֆինանսական համարտեցման դոտացիաների չափը 2024-ին նախորդ տարվա համեմատ 15.6 միլիարդ դրամով ավելի է, իսկ 2018-ի ցուցանիշից շատ է 37.1 միլիարդով։ Ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի Արտա Էրնիստում ներկայացրել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը, զեկուցելով կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի ու արդյունքների մասին։ Նախորդ տարի նաև շարունակվել է սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագիրը։ Հիմնականում մեծ մասը տեխնիկաներ են համայնքները ցանկանում տարբեր բնույթի, այդ թվում նաև աղբատար մեքենաներ, աղբամաներ և այլն, ինչպես նաև արևային կայաններ են տեղադրվում համայնքների տարբեր համայնքապատկան շենքերի վրա։ Այս ուղղությամբ 23 թվականը բավական ակտիվ տարի է եղել, 4 միլիարդ դրամից ավել տարբեր տեսակի սարքաուններ, մեխանիզմներ տրամադրվել են համայնքներին։ 2023-ին ռեկորդային 446 սուբվենցիոն ծրագիր է իրականացվել, որի արժեքը կազմել է 58.2 միլիարդ դրամ, կառավարության մասնավաժինը 30.3 միլիարդ է եղել։ Սուբվենցիոն ծրագրերից այդ մարզերում ևս 31 տարբեր հրատապ բնույթի ծրագրեր են իրականացվել, ընդհանուր բյուջեն 2.9 միլիարդ դրամ։ Նախարարն անդրադարձավ ճանապարհաշինությանը, նշելով, վերջին տարիներին մեծ ուշադրություն են դարձնում վթարավտանգ վայրերի վերացմանը։ Դրանք մենք անվանում ենք սև կետեր, և նախորդ տարի միայն դրա հետևանքով մենք 25 սև կետ ենք վերացրել։ Նախարար Սանոսյանը համեմատեց վերջին 10 տարիներին Հայաստանում մեքենաների աճը և դրան զուգահեռ ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի թիվը։ Կտեսնենք, որ զոհերի այդ կորը գրեթե նույն է, քիչ տատանումներով, իսկ մեքենաների աճը հսկայական ավելացել է։ Նշանակում է մեր արված աշխատանքները իրենց արդյունքը տալիս էին, այլապես այդքան մեքենայի ավելանալու պարագայում կենթադրվել, որ եթե մի բան կրկնակի ավելանումը կենթադրեն, կարող էին զոհերի քանակն էլ կրկնակի ավելանա, ինչի յուրախություն մեզ այդպես չէ։ Խմելու ջրի կորուստը կազմում է 63%, հայտնեց Սանոսյանը, հավելելով, այն սարսափելի ցուցանիշ է, սակայն 2018-ին դա 79% էր կազմում, այսինքն կորուստների նվազում կա։ Ոռոգման ջրի դեպքում կորուստները 44-ից 45% է, 2018-ի 46-ի համեմատ։ Շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանն էլ իր զեկույցում անդրադարձավ ջրային ռեսուրսներին, նշելով, ջրային օրենսգրքում փոփոխություններ են կատարվել։ Այսուհետ ձկնաբուծարանները ստիպված կլինեն փակ շրջանառու համակարգով օգտագործել գետնի տակից հորատանցքով բացած քաղցրահամ ջրային պաշարները, որոնց ծախսը ցույց տալու համար պարտադիր պիտի տեղադրեն ջրաչափ։ Ձկնորսների համար նախարար Սիմիդյանը լավ լուր ուներ։ Սևանի իշխանի պաշարների վերականգնման և ձկնաբուծության զարգացման հիմնադրամին պետական բյուջեից հատկացվել է շուրջ 495 միլիոն դրամ Սևանի իշխանի գենետիկ ռեսուրսների պահպանման նպատակով։ 2023 թվականին ՍԻԿ արդյունագործական ոսի 600 տոննա կվոտա է սահմանվել, հաստացի որսվել է 366 տոննա, որի արդյունքում 25.4 միլիոն դրամ բնօգտագործման վճար է վճարվել, կնքվել է 15 պայմանագիր, ներգրաված են եղել 965 ձկնորս, և այս տարի 2024 թվականին 257 տոննա է սահմանվել։ Նաև ՍԻԿ-ի ապօրինի ոսի վարչական պատասխանատվություն ենք խստացրել, և նաև քրեական պատասխանատվության բաղադրիչ ենք ավելացրել։ Հանձնաժողովին 2023-ի գյուղատնտեսության արդյունքները ներկայացրեց Էկոնոմիկայի նախարարը։ Նախորդ տարի մեր երկրում գյուղատնտեսության համախառն արտադրանքը կազմել է շուրջ 948 միլիարդ դրամ, 2022-ի համեմատ գրանցելով 0.3% անկում, որից բուսաբուծությունը կազմել է շուրջ 448 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ աճել է 2.7%-ով, և անասնապահությունը շուրջ 500 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 3.4%-ով։ Նախարարության կողմից իրականացվել է պետաջակցության 13 ծրագիր և մի շարք միջոցառումներ։ Ինտենսիվ այգեգործության ծրագրի շրջանակում հաստատվել է շուրջ 2350 հեկտար այգեհիմնման հայտ։ Գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգի ծրագրի շրջանակներում 11662 հեկտար հողատարածք ապահովագրելու համար կնքվել է շուրջ 10192 ապահովագրական պայմանագիր, 2022 թվականի համար ապահովագրված տարածքների մակերեսը գրեթե կրկնապատկվել է։ Վճարվել է 3864 ապահովագրական հատուցում շուրջ 2.7 միլիարդ ՀՀ դրամ ընդհանուր ծավալով։
Աշնանացան ցորենի 2022 թվականի ծրագրի շրջանակներում 2023-ին տրամադրվել է շուրջ 4.6 միլիարդ դրամ ընդհանուր գումարի փոխհատուցում։ Ծրագրի իրականացման արդյունքում ցանկատարություններն ավելացել են շուրջ 15,000 հեկտարով։ Ինչ վերաբերում է անասնաբուծության ճյուղին, խոշոր ներդրումային ծրագրերին աջակցություն տրամադրելու նպատակով 6 կազմակերպության հետ կնքվել են պայմանագրեր, շուրջ 32 միլիարդ դրամի ներդրումներ կատարելու նպատակով։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։